Էրիկա, ուր է իր։ Սիլվի, ինչի քնած չես այս ժամին։ Դու չգիտես, որ մոր սիրտը չի հանգստանում, ինչև երեխեն տանը չի։ Դու ինձ սենց ինֆակտի կհասցնես։ Ճիշտ ասա, TikTok-ի բոլոր վիդեոները նայել ես ու հիմա պարապես մնացել։ Հա։ Դենց էլ գիտեի։ Էրիկա ջան, ես արդեն տանն ես, բալես։ Հա, պապ ջան, բայց հեսա բարձրանում եմ քնան վաղելիքը գործ ունեմ։ Էրիկա ջան։ Պապ ջան, ինձ քո փողերը պետք չեն ու խնդրում եմ, արի այս թեման էլ չբացենք, լավ։ Ես գնացի, բարի գիշեր։ Բալես, ատամներդ կլվանաս։ Լսի, Սպարտակ, այդ գորից նորություն չկա՞։